Բարև բոլորին, ես Անաիսն եմ, աշխատում եմ որպես գրաֆիկ դիզայներ Adobe Creative Agency-ում և դասավանդում Pixel IT School-ում։ Այսօր զրոյից սովորելու ենք ինչպես ստեղծել ֆոնտային լուծումով պոստեր Illustrator-ի պարզ հնարքներով։ Բացում ենք ծրագիրը, ստեղծում նոր ֆայլ, չենք մոռանում ստուգել Snap to Pixel-ը, որպեսզի լինի անջատված։ Ընտրում ենք Rectangle tool-ը և ստեղծում background։ Type tool-ի միջոցով գրում ենք տեքստը և ընտրում ֆոնտը։ Տեքստ expand անելու համար պետք է գնանք Object, այնուհետև Expand, որից հետո fill-ը փոխում ենք stroke-ի և անում ungroup։ Անկանոն դասավորում ենք պոստերի վրա։ Վերջացնելուց հետո ընտրում ենք բոլորը, Alt-ով copy անում մի փոքր հեռավորության վրա, դարձնում save և background-ի հետ միասին տանում հետ։ Հերթով ընտրում ենք տառը և իր copy-ն։ Գնում ենք Object, հետո Blend և Make, կրկնում գործողությունը բոլոր տառերի համար։ Նշում ենք բոլորը, գնում Object, հետո Blend և Blend Options, միացնում Preview-ն, ընտրում Specified Steps և փոփոխում քանակը։ Այնուհետև toolbar-ից ընտրում ենք Anchor Point tool-ը և փոփոխում առանցքի գիծը։ Կետերը փոփոխելու համար պետք կլինի օգտագործել նաև Direct Selection tool-ը կրկին toolbar-ից։ Կրկնում ենք գործողությունը բոլոր տառերի համար։ Ընթացքում կարող ենք փոփոխել ստեփերի քանակը ցանկալի արդյունքի համար։ Վերջացնելուց հետո անցնում ենք շտկումների, որից հետո toolbar-ից ընտրում ենք Pencil tool-ը և գծում ճանապարհ գետագծերի համար և գույնով առանձնացնում։ Toolbar-ից ընտրում ենք Ellipse tool-ը, իրարից մի փոքր հեռավորության վրա գծում երկու շատ փոքր շրջան և fill անում։ Նշում ենք երկու շրջանները, գնում Object, հետո Blend և Make։ Նշում ենք շրջանագծերը և Pencil tool-ով ստացած գիծը, գնում Object, հետո Blend և Replace Spine։ Փոխում ենք գույնը և background-ի հետ միասին տանում ենք հետ։ Type tool-ի միջոցով գրում ենք տեքստերը և պոստերը բերում ենք վերջնական տեսքի։ Ուրախ կլինենք տեսնել ձեր տարբերակը։ Կարող եք զուգահեռ ստեղծել և տեղադրել ձեր story-ում, նշելով Pixel IT School-ին։